Ահչու, այս պահին մենք ներվարում գիսակիրների մոտ ենք։ Մենք ուզում ենք մի կարևոր բան ասել։ Մեր ծաղկել է մեր սարքը։ Սա էլամերը։ Երբ այս պահը ընկնի, մենք ունենալու ենք փոքր վարումներ։ Լաս պահին մենք վարունգի սաթիների մոտ ենք և փորձում ենք սաթիների մարգը մաքրենք ավելորդ խոտերից։ Նաև մեր սաթիների մարգը արդեն մաքուր է։ Ահա նաև փոքրիկ վարունգներ արդեն երևում են։ Հեսա, կեց, հեսա, ստեղ չկանար, հեսա են, բայց փոքրում, հեսա։ Մի քանի օրից արդեն բավականից մեր վարունգները մեծ կլինեն։ Հանդիպում ենք։